սիրելի ձկներ, ողջույն, ներկայացնեմ ձեզ 2021 թվականի հունիս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար։ Եվ այսպես, սկզբում ուզում եմ ասել ձեզ հետևյալը, որ նախ մենք մտնում ենք հունիս ամիսը ոչ միայն մարող լուսնով, այլ նաև լուսնի խավարումն է, որտեղ է ունեցել մայիսի 26-ին, և այդպես մենք միջանցքում ենք հիմա գտնվում, մինչև հունիսի 10-ը, երբ կլինի արդեն արևի խավարումը, և քանի որ ձկները բավականին էմոցիոնալ են և կարող են այնպիսի իրադարձություններ լինել իրենց կյանքում, դա իհարկե հենց այդ խավարման միջանցքն է բերում, ուստի ես խորհուրդ կտայի, որ լինել ավելի ամուր և այդպես էմոցիաներին չտրվել, որովհետև հիմա Յուպիտերն է ձկան նշանում և ինքը դա շատացնում է, այնպես որ ոչ թե լավ առումով, հա, շատացրեք էմոցիաները, էներգիան տարեք ավելի դրական, ոչ թե այդպես ինչ-որ խորը ապրումներ։ Եվ այսպիսի լավ բան եմ ուզում ասել ձկներին, որ քանի որ Յուպիտերը նաև երկրորդ մոլորակն է ձկների, քանի որ ինքը մտել է և գտնում է հիմա ձկների նշանում, բնականաբար ինքը շատ լավ, ինքը լավ մոլորակ է, լավ լիքը, լավ բաներ է բերում ձկներին, և ասեմ ձեզ հետևյալը, որ նայած որ ձուկը, քան որ դա անհատական կարտայից է կախված, ինչ պրոցեսում է, կյանքի ինչ պրոցեսում է, ինչ փուլում է գտնվում, եթե ոմանց համար կարևորվում է անձնական կյանքը, սիրո թեման, ոմանց համար, ասենք, բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու թեման է, ոմանց համար աշխատանքն է, ոմանք շատ կարևոր է, ասենք, գումար վաստակելը, մի խոսքով, ով ինչ փուլում որ գտնվում է, այստեղ ինքը հենց դա էլ ակտիվացնում է Յուպիտերը, և դա ձեզ մոտ կլինի մինչև կտևի հունիսի 20-ը, որովհետև դրանից հետո արդեն Յուպիտերը կդառնա հետընթաց և արդեն շարժվելով կմտնի ջրհոսին նշան նորից, և միայն 2021 թվականի դեկտեմբերի 29-ին ինքը նորից կմտնի ձկան նշան, այնպես որ սիրելի ձկներ, հետընթաց դառնալուց դա այդ ինչ-որ կա ինքը կպակասի, դրա համար ձեզ մաքսիմալ օգտվում եք մինչև ամսի 20-ը, այն ինչ-որ կտա փորձեք անել հնարավորինս շատ, այսքան ճիշտ օգտագործեք ժամանակը, ոչ թե մտածեք, որ ինքը կարող է շարունակական լինել։ Այսպիսի խորհուրդը կարող եմ տալ ծանոթի միջոցով, և իհարկե մի կարևոր բան էլ ասեմ այդպես ապագայի հետ կապված, որ մենք ունենանք, գիտեք, հուլիսի կեսերից 2021 թվականի գումար 1+9 ամիս, և այդ ժամանակահատվածը հնարավոր է ձեր թե ընտանիքում, թե տանը փոփոխություններ լինեն անպայման, հնարավոր է, որ շատերը վերադառնան հայրենիք, եթե դրսում են գտնվում կամ մեկնեն, բայց հայրենիք վերադառնալը շատ ավելի հնարավոր պրոցես, ավելի շատ կգան, և այստեղ նաև կամ կարող է տեղափոխվել ուրիշ տեղ ապրել, կամ եթե ընտանիքը մեծ է, միասին ապրում առանձնանան, անպայման ուրեմն իմացեք, որ այստեղ փոփոխություններ կլինեն։ Սա այսպես, և սկսեմ ամսվա սկզբից, ասեմ, որ այն ինչ-որ անում եք կապված տան հետ, այն ինչ-որ պլանավորում եք կամ գործողություններ, դա միանշանակ շատ հաջող կլինի, այսինքն ավելի շատ տան թեման, ընտանիքի թեման է այս պահին կարևորվում և ձեզ մոտ կհաջողվի, քան ասենք կոնկրետ, եթե դա թողնեք և ուշադրություն սևեռեք կարիերային, ուստի զբաղվեք տան գործերով, ընտանիքի թեմայով, հայրենիքի, հիմնականում այդտեղ միգուցե նոր նույն անշարժ գույք եք ձեռք բերում, միգուցե ինչ-որ կահույք եք ձեռք բերում, այսպիսի բաներ, բայց իհարկե սպասում ենք մինչև Մերկուրին կդառնա ուղղընթաց, որովհետև հիմա ինքը հետընթաց է, եթե ինչ-որ կարողանաք էժան ապրանք գտնել, ասենք իր գնից ավելի էժան, կարող եք վերցնել, բայց ավելի լավ է, որպեսզի դուք հնից ազատվեք, որպեսզի երբ դառնա ուղղընթաց, դուք կարողանաք արդեն նորը ձեռք բերել։ Եվ իհարկե ամսի 2-ին մենք ունենք հետևյալ ասպեկտացիան, այստեղ սիրո թեման կարող է ակտիվանալ, նրանք ովքեր ուզում են կարող են հնարավոր է, որ աղջիկ երեխա ունենան, եթե երեխայի են սպասում, և իհարկե սիրո թեման ասացի շատ ակտիվ կլինի, որովհետև այդտեղ է գտնվում նաև Մարսը, այնպես որ
հանդիպումներ, խոսակցություններ անպայման կլինեն եւ ասացի նաեւ երեխայի թեման կարող է շատ ակտուալ լինել։ Ամսի 10-ին կլինի արևի խավարումը 20 աստիճանում։ Տեսնում եք, այստեղ արևը եւ լուսինը կմիանան, դա ձեր 4-րդ տունն է եւ այդ ամեն ինչին մասնակցում է նաեւ հետընթաց Մերկուրին, այսինքն այստեղ միտքն է, դեր հին ծանոթներն են, կամ այն թեման է, որ եղել է ուրեմն հայրենիքի եւ ընտանիքի հետ կապված հիմնականում, դա արդեն կարծես է նոր սկիզբ դրվում եւ դուք ձեռնամուխ եք լինում իրականացմանը, եւ ասեմ, որ այս արևի խավարումը օղակաձև խավարում է, որը տեղի կունենա 14:52 րոպե 35 վարկյան, սա լավ խավարում է, ուստի շտապեք այն լավ գործերը, որ ուզում եք անել, դա կարողանաք իրականացնել։ Այսքան ուրեմն լավ բաներ ձկների համար։ 11-ին մարսը կմտնի, դա արդեն 6-րդ տունն է, հավանաբար շատերի մոտ, գոնե մտնում է այդտեղ, եւ ես ասեմ, որ ձկներին խորհուրդ կարող եմ տալ, որ զբաղվեն սպորտով, անպայման զբաղվեք սպորտով, որպեսզի ձեր մոտ առողջական խնդիրներ չառաջանան, սիրելի ձկներ, որտեղ այստեղ մենք փաստորեն արևի խավարումն են մոտենում, այսինքն ոչ թե մոտենում է, արդեն ինքը այդ իրավունքների մեջ է, եւ մարսն էլ մտնելով առյուծի նշան, դա ձեր 6-րդ տունն է լինում, ուստի ես խորհուրդ կտամ բոլոր ձկներին հետևել իրենց առողջությանը, որովհետև այստեղ կարող եք սրտի խնդիրներ ունենալ, հատկապես նրանք, ովքեր արդեն ունեն, այն ձկները, որ ունեն սրտի խնդիրներ, կարող է սրվել, եթե դուք նախապես ուշադրություն չդարձնեք, այնպես որ այդ էներգիան փորձեք ծախսել մարսը, եւ պարզապես հետևեք ձեր եւ սննդակարգին հետևեք, եւ ուրեմն փորձեք ֆիզիկական, այդպես եթե հնարավոր է, ավելի շատ ծանրաբեռնվածություն լինի, որպեսզի սրտի խնդիրներ չունենաք։ Այնուհետև 20-ին Յուպիտերը կդառնա հետընթաց, դա հենց ձեր նշանում է, ես դրան անդրադարձա, բոլոր դեպքերը ինչ է լինի, ուրեմն Յուպիտերը շատ լավ է, թեկուզ ինքը հետընթաց է լինի։ Այնուհետև 21-ին արևը կմտնի խեցգետնի նշան, տեսնում եք, դա ձեր այստեղ երեխայի թեման է, ակտիվ խոսակցություն կլինի հավանաբար, եւ իհարկե սիրո թեման է, եւ կարծում եմ շատ գեղեցիկ կլինի ամեն ինչ ձեզ մոտ, սիրելի ձկներ։ Այնուհետև 23-ին Մերկուրին կդառնա ուղընթաց, տեսնում եք, ձեր 4-րդ տունն է նորից ընտանիքի, ընտանիք կազմելու միգուցե թեման լինի, որտեղ արևն էլ սիրո տանն է, այնտեղ կարծես թե այդտեղ է ինքը կարգավորում հարցերը, այնպես որ Մերկուրին արդեն գործերը կշարժվեն առաջ, միան նշանակ արդեն ամեն ինչ լավ կլինի, եւ 23-ին 24-ին այդ երկու օրը բոլոր դեպքերում կարող եք ինչ-որ մի լավ բան անել, որտեղ ինքը կհաջողվի, եւ 24-ի երեկոյան արդեն գիշերը 22:39 րոպե 38 վարկյան տեղի կունենա լիալուսինը 4 աստիճանում, եւ այստեղ այդ թեմայում միգուցե սիրո թեման հետ լինի, միգուցե երեխայի թեման լինի, միգուցե ձեր բիզնեսի թեման լինի, բոլոր դեպքերում ձեզ արդեն պարզ կլինի դուք ում հետ եք համագործակցելու, ինչ նոր ընկերներ կհայտնվեն այդ ընթացքում ձեր կյանքում, և դուք արդեն կիմանաք, թե ում հետ եք համագործակցելու բոլոր դեպքերում, կամ երեխայի հարցը այստեղ բավականին միգուցե որոշեք, որ պետք է արդեն երեխա ունենաք, այս այլ շատ ակտուալ կլինի, և լիալուսինը կլուսավորի այդ հարցը, ձեզ համար կդարձնի շատ պարզ, որովհետև և արևի մուտքը խեցգետնի նշան, և Վեներայինը այստեղ Յուպիտերին է անում շատ լավ ասպեկտացիա, որը հենց Յուպիտերին, որը գտնում է հենց ձեր նշանում, սիրելի ձկներ, միանշանակ այստեղ սիրո թեման, երեխայի թեման անպայման ձեզ մոտ կխաղարկվի, և ձեզ համար շատ լավ կլինի։ Եվ անմիջապես լիալուսնից հետո 26-ին Նեպտունը կդառնա,
Հետընթացը էլի ձեր նշանում է, ձեր մոլորակն է, ինքը շատ ակտիվ է, այստեղ ինքը արդեն ձեզ չի խանգարի, որովհետև ինքը ավելի կթուլանա։ Իսկ իհարկե 27-ին արդեն Վեներան կմտնի առուծի նշան, այստեղ ոմանց մոտ կարող է լինել աշխատանքը, որովհետև բոլոր դեպքերում Վեներան նաև, եթե սպասարկման ոլորտն է, ուրեմն ծառայություններն են, ուրեմն այստեղ ֆինանսներ կլինեն, ֆինանսները կշատանան եւ աշխատանքի վայրում միգուցե հետաքրքիր հանդիպումներ լինեն ձեզ համար, ուշադիր եղեք, սիրելի ձկներ, այնպես որ ես կարծում եմ, ովքեր այդ սպասարկման ոլորտում են աշխատում, ապա իրենք անպայման եւ ֆինանսները կլինեն եւ խնդիրներ չեք ունենա եւ աշխատանքը կլինի եւ դուք ընդհանրապես այդտեղ կլինեք շատ ակտիվ, մնում է միայն որ ուշադիր լինեք ձեր առողջության հանդեպ։ Այսպիսի լավ բան, սիրելի ձկներ ձեզ համար, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ ամիս։Ներկայացնեմ 2021 թվականի հունիս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար։ Ասեմ, որ հունիս ամիս մենք կմտնենք խավարման միջանցքով, այդպես քայլելով կմոտենանք միջանցքին և մինչև հունիսի 10-ը, երբ կսկսվի արևի խավարումը։ Պարզապես պետք է լինենք զգոն, որտեվ հետընթաց Մերկուրին և պաստոյն արևի լուսնի խավարումը, որ սկսվեց մայիսի 26-ից, այդպես մթագնում է դրանից մեր ուղեղ միտքը, ուստի հարկավոր է լինել շատ ավելի զգոն։ Այնուհետև 31-ին մայիսի և հունիսի 1-2 մենք ունենք հետևյալ ասպեկտացիաները։ Այստեղ ես ձեզ ասեմ, որ այս ամիսը, նախորդ ամիսը համատաբար ձեզ համար շատ ավելի բարվոք ժամանակահատված էր, որովհետև մոլորակները հավաքվել էին մեկ այլ ութի նշանում և շատ լավ ասպեկտացիաներ էին անում ձեզ, ձեր նշանում տեղավորված մոլորակներին, ուստի լավ ժամանակահատված էր, դա կարող էր վերաբերել ձեր բիզնեսին, միգուցե սիրո թեմային, ոմանց մոտ իրենց երեխայի թեմային, միգուցե մի մասն էլ որոշել են երեխա ունենալ, դա կհաջողվի, իհարկե իրենց կամ արդեն ունեցել են, այսպիսի լավ թեմաներ են եղել ձեր կյանքում կամ այսպես շարունակվում են, և ասեմ, որ ամսի 2-ից Վեներան կմտնի Խեցգետնի նշան, որտեղ արդեն գտնվում է Մարսը, ճիշտ է այնտեղ, այսինքն ձեր ուժերը, գործողությունները, միգուցե այդքան էլ ակտիվ չեն, որովհետև Մարսը բոլոր դեպքերում ջրի նշանում է, բայց ինչ խոսքը ակտիվություն կա կապված ձեր գործունեության հետ, սա հիմնականում սպասարկման ոլորտն է, ուստի ես կարծում եմ դուք ունենաք պատվերներ, ձեր աշխատանքը կլինի և իհարկե ամեն ինչ լավ կլինի, և դրան է միանում նաև Վեներան, եթե մենք առողջության տեսանկյունից նայենք, ապա կարող եմ ես ձեզ խորհուրդ կարող եմ տալ, որ հետևեք ձեր սննդակարգին, որովհետև կարող են ստամոքսի հետ խնդիրներ առաջանալ, ինչն էլ կարող է և այդպես սրտի հետ առաջացնել խնդիրներ, որովհետև բոլոր դեպքերում մենք մոտենում ենք արևի խավարմանը, և այնպես էր, որ մոլորակները գտնվում էին հիմնականում հենց 5-րդ տանը ձեզ մոտ, ուստի ուշադիր եղեք, որտև Մարսը կարող է հանգեցնել նաև ոմանց մոտ վիրահատության, բայց ես ասեմ, որ այստեղ շատ լավ ասպեկտացիաներ ունի, հատկապես Սև լուսնի հետ, Նեպտունի հետ, ուստի ես կարծում եմ, որ բանը չի հասնի դրան, վիրահատության պարզապես դուք պիտի զբաղվեք սպորտով, այդ կերպ կարող եք այդ էներգիան դեպի ուղղել, դեպի սպորտը։
Սա ուրեմն բժշկական աստրոլոգիայից իմ խորհուրդներ ձեզ, թե ինչ պետք է անեք, երբ մոլորակներն այդտեղ են, եւ իհարկե Վեներան, նա ասացի, որ աշխատանք ձեր աշխատանք կունենաք, եւ Վեներան նաեւ ֆինանսներն են այստեղ, հատկապես նրանք, ովքեր ունեն կետեր, սպասարկման սննդի, այսպես ասեմ, սննդի սպասարկման կետեր, իրենց մոտ ևս գործը լավ կլինի։ Այնուհետև 10-ին տեղի կունենա, միջանցքը կավարտվի, տենց քայլելով մենք կհասնենք հունիսի 10-ին և կդիմավորենք արևի խավարում։ Ասա, որ այս արևի խավարումը լավն է, հենց 5-րդ տանն է ձեր այն տեղի ունենալու, և ինքը բոլոր դեպքերում դրական էներգիա կբերի, ձեր ծրագրերը ինչ-որ ցանկանում եք կարող եք իրագործել, առավել ևս ավարտելով ձեր կիսաթողած գործերը, որտեղ այդ միությունը 20 աստիճանում, երբ միանում են և ժամը 14:52 րոպե 35 վայրկյան տեղի ունենում արևի օղակաձև խավարումը, ապա իրեն մասնակցում է այդ միասնությանը, կարելի ասել տանդեմին, Մերկուրին, որը հետ ընթաց է, այսինքն մատնանշում է, որ դուք պիտի ձեր կիսաթողած գործերը անպայման սկսեք, ավարտեք, որն էլ հետ սկիզբ կհանդիսանա մեկ այլ նոր գործի, միգուցե ոմանց մոտ սկսվի սիրավեպը, և հետո արդեն դա վերածվի մեկ այլ ավելի լուրջ, տանի դեպի լուրջ հարաբերություններ, այս տարբերակը ևս հնարավոր է, կամ պարզապես որոշեք արդեն համագործակցել, եթե բիզնեսին է վերաբերում, կամ ինչ-որ երեխաների հարցն է, այստեղ համագործակցության թեման ևս կարող է ակտիվ լինել։ 11-ին Մարսը կմտնի արդեն առյուծի նշան, սա սկսում է արդեն պարտնյուրի թեման ձեզ մոտ դա կզարգանա, և իհարկե իրադարձությունները այդտեղ կզարգանան, հանդիպումներ կլինեն, շփումները մեծ կլինեն, և կարծում եմ ձեզ համար բավականին հետաքրքիր կլինի։ Այնուհետև 20-ին Յուպիտերը կդառնա հետ ընթաց, ես ուզում եմ շատ կարևոր բան նշել, որովհետև երբ Վեներան մտավ Խեցգետնի նշան, այսքան ձեր 6-րդ տունը եւ առողջական, առողջության հետ կապված եւ աշխատանքի հետ կապված այդ սպասարկման ոլորտում աշխատանքը, այդտեղ երբ մտավ, ինքը շատ լավ ասպեկտացիա արեց Յուպիտերին, դա նշանակում է, որ միգուցե առաջարկները շատ լինեն, աշխատանքը շատ լինի, այսպիսի թեմա կարող է խաղարկվել, և այդպես երկար մոտ մի ամիս այդ թեման կարող է շարունակվել, ինչպես նաև արևը, երբ 21-ին արդեն արևը մտնի Խեցգետնի նշան, տեսնում եք, ինքը ևս շատ լավ ասպեկտացիա անում Յուպիտերին, դա նշանակում է, որ և առողջական առումով, երբ արևը մտնում է, արդեն կարգավորում է ձեր առողջական, դուք կբուժվեք և անպայման կառողջանաք, և երբ Յուպիտերը լավ ասպեկտացիա անում, բնականաբար ինքը ձեզ օգնում է, այստեղ հնարավոր է ֆինանսական օգնություն լինի, և սիրելի ջրհոսներ, քանի որ Յուպիտերը մտել է ձեր երկրորդ տուն, ես կարծում ինքը ձեզ և լավ ասպեկտացիաներ ունի, ուստի կբերի լավ մեծ գումարներ, ֆինանսական վիճակը մի խոսքով ձեր կապահովի, տեսնում եք, այնտեղ նրանք, ովքեր հիմնական սպասարկման ոլորտում են, այնտեղ աշխատանք ունենա, կամ եթե բուժվում եք, այնտեղ ձեզ կօգնեն ֆինանսներով, կամ էլ մեծ պատվիրատուները ձեր շատ կլինեն ու մեծ գումարներ կաշխատեք, այսպեսի լավ բան, լավ բան է ձեզ սպասվում, 23-ին Մերկուրին կդառնա ուղ ընթաց, դեռևս դա 5-րդ տունն է, արդեն դուք հավանաբար կվերջացնեք թե ձեր անձնական թեմային, թե ձեր երեխաների հետ կապված կիսատ մնացած գործերը կավարտեք, և արդեն հաստատուն քայլերով կշարժվեք առաջ, և իհարկե 24-ին տեղի կունենա Լիալուսինը, ժամը 22:39 րոպե 38 վայրկյան, արևը և լուսինը կգտնվեն հակադիր նշաններում, արևը շատ լավ, այդպես 4 աստիճանում տեղավորվել է Խեցգետնի նշանում, և այսպես հակադրությունը լուսնի հետ, որը գտնվում է այդեղ ջուրի նշանում, և ինչ է նշանակում, որ կարծես թե ձեր պլաներ, ինչ-որ պլանավորել եք, որ պիտի անեիք, դա
ձեզ համար արդեն պարզ է դառնում, լուսավորվում է ամեն ինչ, հասկանալի է, այնպես որ նույնիսկ եթե դա առողջանը վերաբերվի, դու կհասկանաք, որ արդեն դա ձեզ մոտ ավարտվել է, դու կարելիվս բուժվելու կարիք չունեք, պարզապես դիետան պետք է պահպանեք, մի քիչ էլ մարզվեք, լողավազան գնաք, եթե հնարություններ կան, առողջությունը թույլ է տալիս, և իհարկե դա ձեզ հենց կկարգավորի ձեր առողջական վիճակը և կավարտվի, կհասկանաք, թե ինչ թե աշխատանքի և թե ասացի առողջական հարցերում։ Այնուհետև լիալուսնից անմիջապես հետո Նեպտունը կդառնա հետընթաց, ձեր ֆինանսների տուներ, եթե ինչ-որ անորոշ էր, դուք չգիտեք ինչքան գումար եք վաստակում, որքան է ծախսվում, եթե այսպիսի իրավիճակ կար կամ կվաստակեք, թե դա շարունակական կլինի արդյոք թե ոչ, ապա երբ ինքը դառնա հետընթաց, ինքը այլևս այդ անորոշությունը ձեզ չի խանգարի, և 27-ին Վեներան կմտնի առուծի նշան, և քանի որ այսպիսի մի զուգադիպություն Վեներան իր տունն է մտնում, առուծը սիրո թեման է, Մարսը և Վեներան երբ հայտնվում են 7-րդ տանը, դա շատ գեղեցիկ հանդիպումն է, և որը արդեն տանում է ամուսնության այսենց հետաքրքիր բան, մի գուցե դուք որոշեք ամուսնանալ, մի հետաձգեք, եթե այդ լավ ասպեկտացիաները կան, ուրեմն օգտվեք այդ ասպեկտացիայից, առավել ևս, որ Ռախոն ձեր 5-րդ տունն է, մի գուցե ոմանց որ 4-րդ տունը լինի, և այդպես շարժում է դեպի 4-րդ տուն, այնպես որ դա շատ լավ ասպեկտացիա է ընտանիք կազմելու, ձեր միասնությունը հաստատելու համար, Յուպիտերն էլ այնուհետև կվերադառնա նորից ձեր 2-րդ տունը հետընթացից հետո, և ֆինանսական վիճակը ևս կկարգավորվի, այսինքն լավ վերջաբան է ձեզ համար, սիրելի ջրհոսներ, այնպես որ լավ եղեք, ձեզ հաջողություն, ամենալավ բաները, կհանդիպենք հաջորդ ամիս։